Հայ մեծ բարերար Միքայել Արամյանց։ Միքայել Արամյանցը հիմնեց Էսպերանտո տպարանը, որտեղ տպագրվում էին հայ մեծերի գործերն անվճար։ Մեծ ներդրում ունեցել կրթության և մշակույթի զարգացման գործում։ Նա Ներսիսյան դպրոցի հոգաբարձուների պատվավոր անդամ էր։ Միքայել Արամյանցը Թիֆլիսի կենտրոնում հիմնել է Մաժեստիկ հյուրանոցը, որը եղել է քաղաքի ամենաշիկ և ժամանակակից հյուրանոցը։ Այժմ կոչվում է Թբիլիսի Մարիոթ հոթել։ Միքայել Արամյանցը հիմնեց Հայ ազգագրական ընկերությունը, որը հովանավորեց Նիկողայոս Մառին Անի քաղաքում ուսումնասիրություններ կատարելու համար։ Օգնելով արևմտահայ գաղթականներին Արամյանցը հիմնում է մի, որն էլ իր անունով կոչվում է Արամաշեն։ Արամյանցի բարեգործական գործունեության պսակը և ամենանշանավոր կոթողը Թիֆլիսի քաղաքային հիվանդանոցն է, որը ժողովրդի կողմից անմիջապես անվանվեց Արամյանցի հիվանդանոց անունով։ Այժմ Թիֆլիսի համար 1 կլինիկական հիվանդանոցն է։